պատգամավորներ միանում։ Ոչ, հնարավոր չէ, եւ ընդհանրապես այս թեման առկա սպառնալիքների համատեքստում համարում եմ ծայրահեղ վտանգավոր բոլոր առումներով։ Եվ այս թեման ասելով նկատի ունեմ բուն ձեր հարցը, նկատի ունեմ ցանկացած ներքին քաղաքական դրսևորում, որը կարող է ապակայունացնել Հայաստանի ներհանրային համերաշխությունը եւ ներքին կյանքը, ծայրահեղ վտանգավոր է, եւ ես կարծում եմ, որ սա ուղղակի աքսիոմատիկ ճշմարտություն է բոլոր կիրառելի բոլոր երկրների համար, բոլոր իրավիճակներում։ Կա իրավիճակ Հայաստանի Հանրապետության վրա տեղի է ունեցել հարձակում, այդ պայմաններում ներքին անկայունություն հրահրելը դիտավորությամբ կամ ոչ դիտավորությամբ ծայրահեղ վտանգավոր է եւ անընդունելի։ Եվ ես ներողություն։ Եվ ես քոչ եմ անում մեր ժողովրդին պահպանել հանգստություն եւ անել ամեն ինչ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, ինքնիշխանության պաշտպանության համար։ Մյուս ձեր հարցերը մեկ բառով ասեմ, էլի կանխագուշակելով ձեր բոլոր մեջ այլ տեխնացու կա վարչապետի։ Ես կանխագուշակելով ձեր բոլոր վեց ձևով նույն հարցը տալու ցանկությունը ասեմ, որ նման հարց չկա, չի քննարկվում, չի քննարկվելու, ընդդիմությանն էլ կոչ եմ անում վերադառնալ եւ մեր հետ քննարկումներ անցկացնել մեր երկրի առջև ծառացած Պաշինյանն փոխարինելի է։ Դուք անիմաստ հարց եք։ Ձեզ համար անփոխ, ձեր մեջ այլ անուններ կան, վարչապետի թեկնածուի այլ անուններ կան։ Ես համարում եմ, որ դուք հիմա զբաղված եք Հայաստանի համար վտանգավոր գործունեությամբ։ Մյուս հարցին չեմ պատասխանում։